Նոր Նորքի Գյուրջյան 1-ի 3 հասցեն է ապօրինի կառույցի ապամոնտաժումը քաղաքապետարանը ցույց տվեց ուղիղ հեռարձակմամբ։ Հետո կառույցի հողատարածքի սեփականատերը բողոքեց, շենքն ապամոնտաժվել է առանց որոշման։ Քաղաքապետարանը հակադարձեց ապամոնտաժման որոշումը հրապարակվել է քաղաքապետարանի պաշտոնական կայքում, ինչը նշանակում է ծանուցել են։ Ապօրինի կառույցի քանդման աշխատանքները սկսելուց առաջ Երևանի քաղաքապետի որոշումը հրապարակվել է Երևան AM կայքում, պաշտոնական կայքում։ Քանդված կառույցի սեփականատիրոջ փաստաբանը համաձայնում է, այո, հողատարածքի մի մասը հանրային սեփականություն է, բայց կառույցը, որը քանդել են, իր պաշտպանյանի սեփական տարածքում էր։ Ընդամենը 160, որը էս էլ չի, որը էսի քանդել են, էդ էլ չի, եկել ուրիշ բան են քանդել, մարդու հողի մեջին են քանդել։ Քաղաքապետարանը հակառակն է պնդում, քանդել են այն, ինչը հանրային սեփականության տարածքում էր, կառույցի մնացած մասի ապամոնտաժումը ժամանակավոր կասեցրել են, քանի որ սեփականատերը դիմել էր դատարան։ Նշված շինությունը, որ կառուցվում է մի մասը, մոտ 960 քառակուսի մետր տարածքը, դա իր սեփական հողատարածքի վրա է կառուցվում, իսկ մոտ 160 քառակուսի մետրը դա Երևան համայնքի սեփականությունն է։ Օրվա վերջում աշխատանքային խորհրդակցության ժամանակ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը խոսեց դեպքի մասին, ասելով, որ ապօրինի շինարարություն իրականացնողները չունեին ոչ մի թույլտվություն, ստացել էին ծանուցում, բայց շինարարությունը շարունակել էին։ Քաղաքապետը կրկնել է, որ Երևանում առանց թույլտվության որևէ շինարարություն չի իրականացվելու։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։